Այս միավորները ախտելով կարող է։ Միավորները ստացվեց պրոստը։ Ամբողջ աշխարհից, Եվրոպայից, Չէ, 21։ 181 երկրից մարդիկ քվեարկել են և Կիպրոսը ստացել է 157։ 17 միավոր։ Միավոր է մերը։ Երեխեք ուշադրություն, Միլա։ Հաջորդիվ հիմնական։ Արդեն հիմնական գնահատականներն է։ Մենուա լարվածություն կա։ 41 միավոր։ Հիմա տեսնենք։ Հաջորդ կանգառը Մոնտենեգրոն է։ Եվ հանդիսատեսից ստանում է 39 միավոր։ Միավոր։ Քչից շատ են, չէ՞ ասում։ Հա։ Քչից, հա, քչից։ Ազերբայջան։ Ադրբեջան, տակից սկսում է։ 54։ Ուրախացել է, ինչի ես ուրախացել, այ բալա, ախր Ժյուրի вообще չէ։ վերջերն է։ Տակի, տակի, Իտալիան ժյուրիների միավորներին Գումարվելով գումարելով ստանում է ընդհանուր 73 միավոր։ Հա, լավ, լավ։ 42 միավոր։ 42 միավոր։ Լավ, լավ։ Ադրբեջանը գնաց Հայաստան։ Պորտուգալիա։ Պորտուգալիա։ 7-ից 8։ Եվ այսպես քվեարկությունը ձեր դեպքում հավաքել է 41 միավոր։ Շնորհավորում ենք։ Ոնց են հաշվում այդ զանգի բաները էլի։ Իհարկե հաշված են։ Ասեց որ հաշվել են։ Ինչ որ 40 հատ։ Չէ, դա եմ ասում էլի, հա։ Չէ, ինչ որ երևի։ Բա տոկոսներով երևի, տոկոսներով ասեց։ Դուք ստացել եք 87 միավոր։ Եկավ երկրորդ տեղ Սան Մարինո։ Աման։ Աման, Սան Մարինոն արա։ Տեսնում ենք հերթականությունը և հիմա Նիդերլանդներ։ Մենուա, մի հատ գնա այս լույսը անջատի, այն մինուսը միացրել, ինքդ մա էկրանի։ Այն մինուսը միացրել, այդ անջատ։ 6 միավոր։ Այս հենց այո։ Մալթան սպասում է իր միավորներին։ Ես ավելի համեստ։ Հիշես որ 38 միավոր է ստացել։ Դե լավ, հա։ Այդքան էլ բան չէր։ Հիմա Ալբանիան է, Ալբանիան։ Ալբանիան է։ Ստանում է 85 միավոր։ միավոր։ Արա, եկավ երկրորդ տեղ Ալբանիան, այ մարդ։ Երկրորդ հորիզոնականում, բայց ամեն ինչ կարող է փոխվել։ Իրանց թվում է մնալու են հինգերորդ տեղ։ Այս լավ է եկել, այս աղջիկները։ Ստանում է 67 միավոր։ Եկավ երրորդ տեղ։ Երեխեքը չեն հասկանում, որ դա ոչ մի բան չի նշանակում։ Էպա պիտի ռեակցիա տան։ Հələ մեր երեխեքի ռեակցիաները։ Հիմա ո՞վ է։ Ռեակցիա չի։ Հիմա եկեք տեսնենք, թե Ուկրաինան քանի միավոր է ստացել։ Աման, Ուկրաինան հայուհի է, պետք է լավ բարձր գնահատականներ։ Ինձ թվում է շատ կքվեարկած կլինեն։ 98 միավոր։ Եկավ առաջի տեղ։ Լավ է։ Լավ է, լավ է, լավ է, լավ է։ Մենք ունենք Դե գոնե մի պահ երեխեն առաջի տեղ կմնա, էլի։ Լավ է, շատ լավ է։ Հաջորդ կանգառը Հյուսիսային Մակեդոնիան է։ 49 միավոր և 141 միավոր։ Վայ, Հայաստանը հանել է գնաց։ Մակեդոնիան։ Էսա, էս սրանից հետո Հայաստանն է։ Էսա Իսպանիայից հետո Հայաստանն է։ Երեխաները Գիտես Իսպանիա, բա։ Հեսա։ Ցուցակը ցույց է տալիս, որը կապույտ Էս տակին, հեսա հաջորդը Հայաստանն է, տակից է հաշվում, էլի։ 54 միավոր։ Երկրորդ տեղը, ինչ իմանանք։ Դե պիտի էլի այսքան պիտի ավելանա, որ Ուշադրություն, ուշադրություն, ուշադրություն։ Հայաստանը աշխարհի և Եվրոպայի քվեարկության արդյունքում 50 քանի։ Արա, լավ, արա։ Պարտվանք։ Արդեն երկրորդ տեղ ենք։ Ֆրանսիայի կտանք։ Հայտարակ, Ֆրանսիան հաղթեց։ Իմ աղջիկը ճիշտ էր ասում, Ֆրանսիան է հաղթել։ Հեսա Ֆրանսիան։ Խաղը ծախած է, սուդյան ծախած է։ Սուդյան առած է, խաղը ծախած է։ Ուրեմն սուտ էր այդ YouTube-ի դիտումները, YouTube-ի դիտումները սուտ էր։ Քո համար չքվյակի։ Եվ հիմա կա երեք պոտենցիալ Դե չեմ նկարում, լավ է։ Առաջին տեղում է Մտես։